Վարչապետ։ Համեցեք, պարոն Սամվել վարչապետ։ Սամվել վարչապետ։ Ձեզ ամենաուժեղ հայեր։ Նվաստացումների և պարտությունների ավարտի շեմին հայ ժողովրդին խոստացան խաղաղություն, բայց բերեցին երեք պատերազմ և երեքում էլ պարտվեցին։ Հայ ժողովրդին խոստացան տարածքային ամբողջականություն, բայց կորցրեցին մեր հողերը։ Հայ ժողովրդին խոստացան արժանապատվություն, բայց այսօր հայերի համար շատ ծանր վիճակ է։ Կորցնում ենք մեր ինքնությունը։ Սիրելի հայրենակիցներ, փոփոխությունները գալիս են։ Այնպիսի փոփոխություններ, որոնք մարդիկ կզգան իրենց կյանքում, և դրանք կսկսվեն հունիսի 7-ից հետո։ Յուրաքանչյուր հայ կապրի արժանապատիվ կյանքով, ոչ թե պարզապես գոյատևելու համար։ Ես երաշխավորում եմ, որ պարտություն, որ զիջողականություն, որ աղքատություն, այլևս ոչ մի նվաստացում Փաշինյանի և նրա փոքրիկ խմբակի կողմից։ Հայերն այլևս թույլ չեն լինի թույլ Փաշինյանի պատճառով։ Այլևս ուժեղ են լինելու։ Այսօր հայ ժողովուրդը կկայացնի վերջին տասնամյակների ամենակարևոր որոշումներից մեկը։ Յուրաքանչյուր երիտասարդ, հայր ու մայր, յուրաքանչյուր տարեց հնարավորություն կունենա որոշելու իր գալիք սերունդների ապագան։ Այսօր սրանից ավելի կարևոր հարց չկա։ Հայերը պետք է մասնակցեն ընտրություններին, որպեսզի ուրիշները մեր փոխարեն չորոշեն մեր ճակատագիրը։ Պատմությունը կհիշի հունիսի 7-ը որպես օր, երբ հայ ժողովուրդը ընտրություն կատարեց ապրել ուժեղ և ազատ Հայաստանում։ Պատմությունը կհիշի հունիսի 7-ը որպես օր, երբ հայերը որոշեցին ունենալ 300,000 նոր աշխատատեղեր Հայաստանի քաղաքացիների համար։ Ես ցանկանում եմ յուրաքանչյուր հայի ուղղել հետևյալ կարևոր հարցերը։ Պատրա՞ստ եք աջակցել Ալիևի շահերը սպասարկող իշխանությանը։ Ոչ։ Պատրա՞ստ եք ընդունել տարիների նվաստացում և ձախողումներ։ Ոչ։ Թե ընտրելու եք ազատ և ուժեղ Հայաստանը։ Այո։ Որ հայ ժողովուրդը հաղթել է իր վախերը, որ Ալիևն ու իր մարզպետը չի կարողանում լուծել Հայաստանի խնդիրները։ Սիրելի հայրենակիցներ, հունիսի 7-ին մենք միասին պատմություն ենք կերտելու։ Մենք պարտավոր ենք դա անել, որովհետև Հայաստանի գոյությունն է վտանգված։ Ես կոչ եմ անում ձեզանից յուրաքանչյուրին դառնալ փոփոխության մաս։ Այո։ Թույլ տվեք, որ Ադրբեջանը չի կարող լինել Հայաստանի խաղաղության երաշխավոր։ Սիրելի բարեկամներ, հունիսի 17-ին Ալիևը Նախիջևանում կազմակերպում է Արևմտյան Ադրբեջան փառատոն համագումար։ Իսկ գիտեք ով է լինելու նրանց պատվավոր հյուրը։ Նիկոլ Փաշինյանը։ Հունիսի 7-ին հայերը պարտավոր են Ալիևին ուղարկելու հստակ մեսիջ. մենք չենք նվաստանալու, մեր ղեկավարը արդեն ուժեղ է։ Փաշինյանին ուղարկելու ենք դեպի Ադրբեջան, թող գնա Նախիջևան և հետո Բաքու։ Սիրելի բարեկամներ, հունիսի 7-ից հետո մեզ մեծ աշխատանք է սպասում։ Այնքան փոփոխություններ կան, որոնք պետք է իրականություն դառնան, սակայն դրանցից ոչ մեկն այնքան կարևոր չէ, որքան հաղթահարենք պառակտվածությունը, հաղթենք վախերը, ամրապնդենք մեր եկեղեցին, մեր ազգը, մեր ազգային արժեքները, մեր ինքնությունը։ Մենք պետք է հեռացնենք այն վախը, որ Փաշինյանի վարչակազմը սերմանել է մեր ժողովրդի մեջ։ Հայերը ուժեղ են, հայերը համարձակ են, հայերը հաղթելու են։ Փոփոխությունը սկսվում է ձեր քվեից, հունիսի 7-ին։ Միասնական լինելով մենք կունենանք մնայուն և ուժեղ խաղաղություն, ոչ թե մեր շուրջը կլինի 300,000 ադրբեջանցի։ Միասնական լինելով ազատ ենք լինելու։ Լավ ենք ապրելու։ Մոտենալ հակասաֆարովյան օրենքը ստորագրելու Հայաստանում 300,000 ադրբեջանցիներ չեն լինելու։ Փոփոխությունը գալիս է։ Հայաստանը Սամվել վարչապետ! Վարչապետ! Սամվել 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 վարչապետ! Այսօր այստեղ տվեցինք փոփոխության մեկնարկը, որը որ մեզ վարչապետ Սամվել Կարապետյանը։ Սամվել վարչապետ!